Նորվեգիայում այսօր ուժի մեջ է մտել Անդերս Բրեվիկի դատավճիռը։ 41 տարվա ազատազրկման դատապարտված մարդասպանը, ինչպես եւ սպասվում էր, չի բողոքարկել դատարանի որոշումը։ Դեռևս դատավարության ընթացքում Բրեվիկը բազմիցս արտահայտել էր դիրք որոշումը եւ հայտարարել, որ կբողոքարկի միայն այն դեպքում, եթե դատարանը նրան հոգեբուժարան տեղափոխելու որոշում կայացներ։ Հիշեցնենք, որ Անդերս Բրեվիկի իրականացրած ահաբեկչությունները Օսլոյում եւ Ութեի կղզու երիտասարդական ճամբարում 77 մարդու կյանք էին խլել։